Բայց այս անգամ այդ ծափահարությունները ես ուղում եմ հրաշալի մի զույգի, որը կշարունակի այսօր անցկացնել երեկոն։ Դիմավորում ենք Ալեն և Ժաննա։ Բարի երեկո, վերջապես մեզ էլ հնարավորություն ընձեռնվեց ողջունել ձեզ։ Ալեն, բայց արի չչարաշային հանդիսատեսի համբերությունը և բոլորի ուշադրություն հնարավորենք դեպի էկրանը։ Տարվա լավագույն ժողովրդական երգիչ Սյուզի Սիմոնյան, Համլետ Գևորգյան, Լուիզա Նավասարդյան, Armenian Golden Star. Ծրարը բացելու համար բեմ ենք հրավիրում Ներսիկ Իսպիրյանին և Արաքս Կարապետյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո, սիրելիներ։ Ասեմ, որ կան պարգևներ, որ բնությունն է օժտել մեր ժողովրդին։ Եվ այդ պարգևներից մեկը դա ժողովրդային երգն է։ Սիրով եմ ուզում բացանել այս ծրարը Համլետ Գևորգյան։ Համլետ Գևորգյան։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել առաջին հերթին ձեզ, սիրելի հանդիսատես, որ բարձրացնում եք հայ երգիչին ըստ արժանապատվության։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր անհատներին և կազմակերպություններին, ովքեր անցել են իմ ճանապարհով, բարձրացրել են ինձ, և իհարկե այսօրվա կազմակերպիչներին, որ գնահատել են ինձ, իհարկե իմ ընկերները, որ ներկայացվեցին, նրանք շատ լավ արժանի երգիչներ են, դրանով առանձնապես բան չի որոշվում, և ուզում եմ շնորհավորել այսօրվա բոլոր նամակատերերին։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն։